Նորվա բնակիչները հայտնվել են անելանելի վիճակում ու պատճառը կրկին բնությունն է իր մատուցած անակնկալներով։ Վերջին օրերին տեղացած հորդառատ անձրևների հետևանքով սողանքի արձանագրվել Լոռու մարզում։ Արդյունքում հունիսի 3-ի երեկոյան փակվել էր Վանաձոր Ալավերդի միջպետական ճանապարհը։ Հարյուրավոր մեքենաներ կանգնած էին մնացել խցանման մեջ։ Թբիլիսի օդանավակայան մեկնողները, սակայն, սպասելու ժամանակ չեն ունեցել, նրանք երեխաների հետ ճամպրուկներով ցեղի միջով փորձել են անցնել ճանապարհի փակհատվածը, որպեսզի թռիչքից շուշանան։ Մաքրման աշխատանքներից հետո ավտոճանապարհը գիշերը դարձել է երթևեկելի։ Ու ինչ է կանելու էլի։ Սենց սպասները ճանապարհ բաց են, ինչ են անում։ Երկրորդ մեքենան է։ Գալուց տեսակ փլվում, հա՞։ Լցվեց մի անգամից։ Զորագյուղ համայնքի ղեկավարի հավաստմամբ իրենք հայտնվել են շատ վատ վիճակի մեջ։ Առավոտյան ժամը 6-ից ահազանգել են արտակարգ իրավիճակների նախարարության Լոռու մարզային վարչություն, սակայն այդտեղից ժամանակին դեպքի վայր չեն ժամանել։ Իսկ այս տարածքում սողանքը սկսվել է դեռ 2010 թվականից, ըստ բնակիչների մասնագետները եկել են ուսումնասիրել եզրակացրել։ Ճանապարհը մեծ է, սողանքը վտանգավոր, եւ որպես տարբերակ առաջարկել են շրջանցիկ ճանապարհ կառուցել։ 11 թվականին նախագծվեց սկսվեց շրջանցիկ ճանապարհը ջախասներ կոչող հատվածից անմիջապես Զորագյուղից 2 կիլոմետր լեզ ճանապարհից կարճ եւ շատ որակով լավ գրունտային տեղերով։ Բայց ինչ ինչ պատճառներով ճանապարհի շինությունը կիսատ մնաց։ Ստիպված ամիջից մենք բարեկարգեցինք մեր ուժերով, որպեսզի կարողանանք անցնել այս վիճակով, ոնտեղ ավելի վատ վիճակներ առաջա։ Որ գնանք նայենք, կտեսնենք, որ ինչքան վատ վիճակներ կարճվում։ Սանով են գնում գալիս միակ։ Վանաձոր կապող կամ Մայրուկ կապող միակ ճանապարհը սա է մեր այսօրվա վիճակը։ Այս տարածքում սողանքը ձգվում է ավելի քան 500 մետր եւ մեծ խնդիր է դարձել բնակիչների համար։ Ամենամեծ վտանգը նաեւ որ սողանքային հատվածը ոչ թե բարակ շերտով է կտրվում 500 մետր երկարությամբ, այլ տեղ կամ մինչեւ 30 մետր լայնությամբ։ Եթե սողանքային հատվածը իջնի, մեծ վտանգ է սպասվում եւ Ալավերդի Վանաձոր Մայրուղուն եւ Երկաթգծին եւ Գետին։ Որտեղ շատ միլիոնավոր կուբամետրերով գրունտ է իջնելու, դրի ամբողջը փակի։ Բնակիչներն ահազանգում են, սա մի խնդիր է, որը պետք է լինի պատկան մարմինների ուշադրության կենտրոնում։ Եթե 50-ականներին համայնքն ուներ 1700 բնակիչ, հիմա նրանց թիվն ընդամենը 340-ն է, իսկ պատճառը մեկն է՝ ճանապարհը։